հունարով գող էր։ Ավալ ժամանակին էլելա չի էլե մի թագավոր։ Այս թագավորի երգրումը աննենց գողություններին ըլնում, որ ինչքան մանին գալի գողերին չին կարում գտնի։ Այս թագավորը միտքա անում, թե ոնց անի, ինչ իլլաջ անի, որ գողերին գտնի, ախր ասենց բան չի լինի, օր չի լինի, որ իրա խալխը չգան գանգատ։ Վերջը, որ շատ միտքա անում, մի օր էլ գեյմը փոխը մա, ասումա, էլի ես մանգամ, բալքի իմ երկրի գողերին գտնեմ։ Ասենց, գեյմը փոխած ընկնումա իրա քաղաքը, մանգալի։ Տենը մա, հրե իրեք մարդ, իրար հեննա քչփչում են։ Մատը կծումա, ասումա, կա չկա սրանցում մի բան կա։ Դու զեթումա դրանց յախիցը պին բռնումա, թե բարանչողում, այ աղբրտինք, դու քով եք։ Նրանք թագավորի բարովն առնում են ու ուզում են թոզը տան դրան, գլխներիցը ռադանեն։ Համա թագավորը ղայմ կայնը մա դրանց կշտին ու պոկ չի գալի դրանցից։ Ասումա, աղբեր, ես էլ ղարիբ մարդ եմ, դուք ինչ փեշակի տեր եք, ինձ էլ ձեզ հեննա ընկեր արեք, իմ ձեռիցն էլ ինչ գա, ձեզ կոգտեմ։ Դրանք ռազի են ըլնում, ասում են, թե գողությունով ենք գլուխ պահում, թե դու ղաբուլես մեզ հեննա գողություն անիլ, արի։ Թագավորն ասում է, ինչ անենք, ես ղաբուլեմ, դե ասեք տենամ, ձեր հունարը ինչ հա, որ կարը մեկ գողություն անի։ Մինը ասումա, ես ասենց հունարի տեր եմ, որ ինչքան ղային փակած դուրը լնի, ձեր տամ թե չէ, էն սհաթը կբացվի։ Էն մինը ասումա, իմ հունարն էլ էնա, որ գշերը ինչքան էլ մութը լնի, որ մարդի տենամ ցերեկը էն սհաթը կճանաչեմ։ Էն մինն էլ ասումա, ես շան լեզուն հասկանում եմ, հենց հաչումա թե չէ, իմանում եմ ինչա ասում։ Թագավորն էլ ասումա, իմ հունարն էլ էնա, որ իմ բեղս օլոր եմ, ինչքան նեղ տեղը մարդը լնի, կազատվի։ Գողերն ասում են, աղբեր, քու հունարն էլ մեծ հունարա, որը տենցա շատ լավ, մեզ հենա հալալ ընգերես։ Քոմ մեկը իրար հենա միտք են անում, թե ում տունը էթան կդրենք։ Ընդյան թագավորը ասումա, եկեք ասոր էթանք թագավորի ամարաթը կդրենք, հազիր չորս հոգով ենք։ Գողերը քոմմա ղաբուլեն ըլնում սրա ասացին, հենց մտնումա թե չէ, էթում են թագավորի ամարաթը։ Նի են մննում թե չէ, շունը հաչումա։ Գողերի մինը, որ շան լեզու էր հասկանում, ասումա, տղերք, եկեք ետ էթանք, շունը ասումա, ուր եք գալի, տերը ձեզ հետա։ Թագավորը էն դհիցը վրա բերում, տնաշեն, անենց բան ասեցիր դու էլ, որ էփած հավի ծիծաղը կգա, մեզ հեննա ուր ատեր։ Քո մեկն էլ նի կմնեն նեքսև, լավ թամուզ ինչ կա չկա կբերեն, փայկանեն թագավորի խազինեն, իրանել ինչքան հասնելու էր, փայը վերնումա, գալի էլի ամարաթը։ Էքսի օրը խաբարադուս գալի, որ գշերը թագավորի ամարաթը սրբել են տարե։ Թագավորը մարդա ղրգըմ գողերին բերելա տալի կուշտը, հարց նմա, դուք եք իմ ամարաթը կդրե։ Էն գողը, որ մարդի ճանաչում էր, ասումա, թագավորն ապրած կենա, քեզ հենա են կդրե քու ամարաթը։ Թագավորը ես որ լսումա, շատ ա հերսոտում, թե ոնց եք համարձակվում, ինձ էլ ձեզ հենա գող եք շինում։ Թագավորն ասումա,
ինչ անենք։ Ես ղաբուլ եմ, դե ասեք տենամ ձեր հունարը ինչ ա, որ կարը մեկ գողություն անի։ Մինը ասում ա, ես սենց հունարի տեր եմ, որ ինչքամ ղային փակած դուրը լնի, ձերս տամ թե չէ այն սհաթը կբացվի։ Այն մինը ասում ա, իմ հունարներն են ա, որ գշերը ինչքան էլ մութը ըլնի, որ մարդի տենամ ցերեկը այն սհաթը կճանանչեմ։ Այն մինն էլ ասում ա, ես շան լեզուն հասկանում եմ, հենց հաչում ա թե չէ իմանում եմ ինչ ա ասում։ Թագավորն էլ ասում ա, իմ հունարն էլ այն ա, որ մի բեղս օլորեմ, ինչքան նեղ տեղը մարդը լնի, կազատվի։ Գողերն ասում են, ախպեր, քու հունարն էլ մենց հունարա, որը տենց ա շատ լավ, մեզ հեննա հալալ ընկերես։ Քոմ մեկը իրար հեննա միտք են անում, թե ում տունը էթան կդրենք։ Անդիան թագավորը ասում ա, եկեքսը որ էթանք թագավորի ամարաթը կդրենք, 1004 հոգով ենք։ Գողերը քոմա ղաբուլ են ըլնում, սրա ասացի։ Հենց մտնում ա թե չէ, էթում են թագավորի ամարաթը, նի են մննում թե չէ, շունը հաչում ա։ Գողերի մինը, որ շան լեզու էր հասկանում, ասում ա, տղեք, եկեք ետեթանք, շունը ասում ա, ուր եք գալի, տերը ձեզ հետ ա։ Թագավորը այն դհիցը վրա ա բերում, տնաշեն, անենց բան ասեցիր դու էլ, որ էփած հավի ծիծաղը կգա, մեզ հեննա, ուր ատեր։ Քո մեկն էլ նի կմնեն նեքսև, լավ, թամուզ, ինչ կա, չկա կբերեն, փայ կանեն, թագավորի խազինեն, իրան էլ ինչքան հասնելու էր, փայը վերնումա, գալի էլի ամարաթը։ Էքսի օրը խաբարա դուս գալի, որ գշերը թագավորի ամարաթը սրբել են տարե։ Թագավորը մարդաղր գմգողերին բերելա տալի կուշտը, հարցնմա, դուք եք իմ ամարաթը կդրե։ Էն գողը, որ մարդի ճանաչում էր, ասումա, թագավորն ապրած կենա, քեզ հենա են կդրեք ու ամարաթը։ Թագավորը էս որ լսումա, շատ ա հերսոտում, թե ոնց եք համարցակվում, ինձ էլ ձեզ հեննա գող եք շինում։ Համա են գողը էլի ասումա, դու գիտաս, ինչ կուզես արա, համա դու մեզ հետիր։ Թագավորը, որ տենում ա սրանց հունարը, էլ ափսոսը գալիս ա սրանց վնասի, լավ, լավ փեշքաշներա տալի, բոլ փող թամբահա անում, որ էլ գողությունով չապրեն, իրանց համար մի գործ գտնեն։ Այդ գողերն էլ շնորակալություն են անում, խոսք են տալի, որ էլ ըսկի գողություն չանեն, գլուխ են տալի էթում։ Էթում են իրենց երգիրը, իրենց համար մի գործ գտնում, հալալ աշխատանքով ապրում են, համ թագավորին օրհնում են, որ իրանց են չար ճամփիցը ազատեց։ Ասանից իրեք խնձոր վեր ընկավ, մեկը ասողին, մեկը ասիլ տվողին, մինն էլ են գողերին ու անգաչ դնողին։